չնայած հարագից ձեկուցողը արդեն նշեց, բայց եւս մեկ անգամ կրկնա, որ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չի մասնակցի այս հարցի քվեարկությանը։ Շնորհակալություն։ Արման Կարքով Արցիկ Մինասյանը։ Հարգելի հայրենակիցներ, նկատի առնել եմ, որ Տիկին Կարապետյանը հնչեց էս նաև իմ անունը և մեր խմբակցության հետ քննարկման արդյունքները ելույթի ժամանակ կմանրամասնեմ այդ քննարկման որոշ դրվագներ։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ իրականացվող ռազմաքաղաքական ագրեսիայի ահաբեկչական ուսադրիչ քայլերի Բերձորի, Լաչինի, Միջանսկի փակման կապակցությամբ։ Հայտարարության նախագիծը 8-րդ գումարման 5-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 28 դեմ 0-0 պահ 0 որոշումը չի ընդունվել։